Ողջույն սիրելիներս, բարի օր, բարի լույս, ավելի շուտ բարի լույս, այսօր օրը երկու շաբթի, ամսի 6-ն է սեպտեմբերի, առավոտյան երևի արդեն 10-10 անց է, ես բոլորիդ բարի լույս եմ մաղթում, բոլորիդ բարի օր եմ մաղթում, թող այն լինի հեքիաթային, թող այն լինի աստվածային, ծաղիկներով, ժպիտներով, գույներով լի, իմ հանդիպումը իմ աշակերտուհու հետ կայացավ շաբաթ օրը, մենք հանդիպեցինք այգում իմ աշակերտուհու հետ, ես ստացա այսպիսի գեղեցիկ ծաղիկներ, ինչպես այն ժամանակ, երբ աշխատում էի, երբ սեպտեմբերի 1-ն էր գալիս Մոսկվայում, եւ իմ աշակերտուհին միշտ ինձ ծաղիկներ էր նվիրում, այդ օրը նա մեկնելու էր արդեն նահանգներ, երկար իհարկե չկարողացանք շփվել, բայց պետք է ասեմ, որ իմ աղջիկը չէր փոխվել, նույնն էր, նույն խոշոր աչքերով, գեղեցիկ, ժպտերես, ճերմակ իմ աղջիկը, արդեն մայրիկ է, ունի 5 տարեկան տղա, հա, պետք է ասեմ, որ մկրտությունը տեղի էր ունեցել, որովհետև իրենք պետք է գնային Գառնի Գեղարդ, իսկ ես չունեի այդ օրը ուրիշ պայմանավորվածություն ունեի արդեն, որ գիտեի չի լինելու, արդեն ուրիշ պայմանավորվածություն ունեի և չէի կարող մասնակցել, իհարկե խնջույքը տեղի չի ունեցել, միայն երեխան ամենանեղ շրջապատով, տատիկ պապիկներով գնացել և երեխային մկրտել են, ես շատ ուրախացա, որ մկրտությունը տեղի է ունեցել, որ մեր բալիկը դարձավ հայ քրիստոնյա, և շատ եմ հորդորել իմ աշակերտուհուն, որպիսի երեխայի մեջ տնի հայկական ոգի, բարձր պահի հայկական ոգեղենությունը, այն աստվածային, այն աստվածատուր ուժը, որ կա հայի մեջ, ի սկզբանե արարչության ժամանակվանից, ահա, սա էի ուզում ձեզ հետ կիսվել իմ այս գեղեցիկ ծաղիկներով սիրելիներս, իմ տեսքը դեռ առայժմ թափթփված է, իմ կողմ չեմ պահում, լինի հետաքրքիր նորություն, անպայման կմիանամ, այս անգամ ես ինքս ձեզ կերևամ, իսկ առայժմ այսքանը, թող ձեր օրը լինի այսքան գեղեցիկ, այսքան նուրբ, այսքան աստվածային, որքան այս ծաղիկներն են, սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ, որ ինձ հետ եք առայժմ։ Ողջույն սիրելիներս, նորից միանում եմ ձեզ, ուշացումով ուզում եմ նախ շնորհավորել մեր փոքրիկների սեպտեմբերի 1-ը, ոչ միայն փոքրիկների, ուսանողների, ևս ուզում եմ շնորհավորել ուսուցիչներին, դասախոսներին, ուզում եմ շնորհավորել գիտելիքի օրվա, ոչ թե օրվա, այլ ամսվա կապակցությամբ և տարեմուտի կապակցությամբ, որովհետև ինչպես մենք հասկացել ենք, առանց գիտելիքի մենք ապրել չենք կարող, դա այն միակ գանձն է, որ մենք կրում ենք մեզ հետ և երբեք ոչ ոք այն մեզանից կողանալ չի կարող, ինչ իրավիճակում էլ որ մենք հայտնվենք, որտեղ էլ, որ մենք հայտնվենք, մենք Աստված մի արասց է, կարող ենք կորցնել շատ բաներ, գույք, չգիտեմ, հագուստ, թանկարժեք իրեր, էլ եմ ասում, Աստված մի արասց է, բայց գիտելիքը ամենամեծ հարստությունն է, որ մենք կրում ենք մեր այս փակ տուփի մեջ, և ուր էլ որ գնանք, այդ գիտելիքը մեզ հետ է, և այն մեզանից գողանալ ոչ ոք չի կարող։ Հորդորում եմ բոլոր երեխաներին, բոլոր ուսանողներին սովորել, հատկապես սովորել մեր պատմությունը, ճանաչել ինքներս մեզ, ճանաչել մեր գրերը, ճանաչել մեր լեզուն, ճանաչել մեր տեսակն ու մեր ինքնությունը, և վառ պահել, իսկապես պահել աստվածային այն էությունը, որը տրված և դրված է մեր մեջ, որովհետև ամբողջ աշխարհում միայն մենք, այո, չզարմանաք, միայն մեր գանգի վրա կա խաչի նշան։ Մնացածը թողնում եմ ձեզ, մտածեք դուք։ Իսկ ինչ եմ արել այսօր ես, կասեմ հիմա։ Նոր դուրս էինք եկել մի քիչ գնումների, հիմա
գնացել էինք Երևան Սիթի Զեյթունի, հիմա կշրջեմ ձեզ եւ ցույց կտամ իմ գնումները։ Եվ այսպես, ինչ եմ գնել։ Սկսում եմ բանջարեղենից, գնել եմ կարտոֆիլ, գնել եմ կանաչի, այստեղ համեմ, կոտեմ եւ ռեհան, ճիշտ ասացի, ուրեմն այսպիսի սուրտ, սա 3 ամուսինս է գնել, դեռ չեմ փորձել, սովորաբար գնում ենք եւ աղում ենք սուրճը, այս սա դեռ չեմ փորձել, հետո գնել եմ շաքարավազ, գնել եմ կիտրոն այսպիսի մի հատ մեծ խոշոր, գնել եմ այսպիսի ուրեմն հումուս, հիմա ցույց տամ, առաջին անգամ եմ հալեպի մեր ուրեմն արտադրողներն են, հայ արտադրողներն են, ահա ուրեմն գնել եմ 3 տուփ սև սալոր, սա ուզում եմ պատրաստել չիր ծմերվա համար, անպայման ձեզ հետ կկիսվեմ, շատ հետաքրքիր ուրեմն պատրաստման եղանակ է, որը մայրիկս է ինձ տվել, ուրեմն այստեղ տղաս շատ սիրում է այսպիսի ուրեմն կերասի հյութ, գնել եմ աղ, գնել եմ հավի կրծքամիս, էկոյի հավի թևիկներ, հավի բտիկներ, այստեղ ուրեմն ունեմ այսպիսի, սա էլ եմ ուրեմն գնել դեղցի չիր պատրաստելու համար, սա մեր ուտելու համար եմ ուրեմն գնել, այստեղ ունենք վարունգ, գնել եմ լավաշ, մի տուփ էսպիսի ուրեմ կարամելային կոնֆետներ մասկվիչկա և դորիտոս տղայիս համար։ Գնել եմ նաև մի քանի տնտեսական ապրանքներ, որոնցով էլի ձեզ հետ կկիսվեմ, ուրեմն էսպիսի բումագը դլա վիպիչկի, անկեղծ ասած սա հայկական է, և վրան գրված է փաթեթավորման թուղթ, ես այդպես էլ չհասկացա, թե սա ինչի համար է, ճերոցի համար է, թե ոչ, բայց քանի որ մեր հայկական արտադրանքն է, և ես խիստ ուրեմն ուզում եմ ինչ-որ ձևով պահպանեմ մեր հայկական, ուրեմն խթանեմ մեր հայկական բիզնեսը, դրա համար էլ գնեցի սա, հիմա ցույց տամ մնացածը, մի րոպե այս ուրեմն ուտելիքները տեղափոխեմ այս կողմ, այս լավաշը շատ եմ սիրում, հա արդեն ասել եմ անցած անգամ, ես հիշեցի, նույնիսկ մուլտիկն եմ հիշել, չէ՞, մուլտֆիլմը հիշեցի, հա հիշեցի, հետո չեմ մեծացել ուրեմն, դեռ խելքս տեղն է, ուրեմն գնել եմ այսպիսի դամեստես, իմիջալոց ասեմ, այստեղ Զեյթունի վրա, Սիթի դիմացը, հետևի կողմից Սիթի հանրախանութ կա, որը մասիվի, երկրորդ մասիվի հանրախանութի էլի ոնցվոր մասնաճյուղն է, հա, շատ լավ ակցիաներ են ընտեղ լինում, ես չգիտե, ուղակ ես որ պատահական ընտեղ գնացի, հա, տեսախանութը շուտի չանք, դրա համար էլ հասի մտնեմ տեսնեմ ինչ կա, սա ուրեմն անփոխարինելի մաքրող միջոց, այստեղ գնել եմ 3 հատ այսպիսի սևգրդին օճառ, սիրում եմ սևգրդը, բավական հիգենիկ լավ մաքրում է բոլոր բակտերիաները, ահա, հետո գնել եմ այսպիսի ատամի մածուկ, անկեղծ ասած նոր եմ տեսնում, նուրը չէի տեսել, Colgate-ի նուրն է, հիմա փորձենք, տեսնենք այն մեկը, որ մեզ շատ լավ օգնում է, միայն նա ենք օգտագործում, հիմա տեսնենք, թե սա ինչպես մեզ կօգնի, ուրեմն գնել եմ ինձ համար մազի մեկ, սիրելիներս, ասեմ, որ այս գույնը փնտրում է և չէի կարողանում գտնել, ուրեմն լորյալի էքսելանսի, հիմա ասեմ, սա ինչ համար է, կոչվում է ուրեմն մի րոպե, ուլտրա պեպելնի սվետլորուսի, այս անգամ մազերս ներկել եմ, սովորաբար ներկում եմ էստելի էքսկլուզիվով, բայց, ո, հա, պրինցես, էստելի պրինցեսն է կարծեմ, հա, պրինցեսով, դրանով եմ ներկում 176, այս անգամ չկար 116-ով ներկեցի, այնտեղ գրված էր, որ իր մեջ ունի ինքը բաց մանուշակագույն երանգ, բայց ոչ մի երանգ էլ չտվեց, հիմա ուզում եմ սա փորձել, սրանք չգիտեմ ամիակով են թե չէ, կարծեմ ամիակով չեն, իսկ առանց ամիակի ներկերը բավական արագ են թափվում, իհարկե մազերը քիչ են վնասում, բայց
շատ արագել թափվում են, սա չգիտեմ ամիակով է թե ոչ անկեղծ ասած, բայց գույնը դուրս շատ-շատ եկավ։ Ներկելուց հետո անմիջապես ձեզ ցույց կտամ։ Այսօր չեմ ներկելու, որովհետև ներկել եմ մազերս ամսի 30-ին։ Ամսի 30-ին եմ մազերս ներկել։ Դրա համար էլ չեմ ցույց տա ձեզ։ Չէ, ինչ ասեցի, ինչ էի ուզում ասել։ Հիմա չեմ ներկելու, ասի, հիմա չեմ ներկելու, որ ցույց տա։ Մեկ-մեկ խառնվում եմ իրար, որովհետև ուզում եմ թվերն էլ հիշել, բայց չեմ կարողանում։ Ուրեմն, այսքանն էր սիրելիներս իմ գնումները։ Հիմա ես այս բոլորը կտեղավորեմ և կանցնեմ իմ չրի պատրաստմանը։ Կարող եմ շատ արագ բաղադրատոմս ասել, ինչպես եմ անում, ուրեմն 2 կիլո պտուղին, հա, 2 կիլո յուրաքանչյուր պտուղին, 1/2 կիլո շաքարավազ, 1 լիտր ջուր։ Ուրեմն 1 լիտր ջրին ավելացնում ենք 1/2 կիլոգրամ շաքարավազը, դնում ենք կրակին, մինչև այն հալվի, դա մեր օշարակն է լինելու, որի մեջ պետք է եփվի ուրեմն պտուղը։ Լվանում ենք, հեռացնում ենք բնականաբար կորիզները, հետո գցում ենք այդ օշարակի մեջ մի քանի եռ գալուց հետո, որ շատ չփափկի ինքը, հանում և շարում ենք սկուտեղի վրա և վերջ։ Մի քանի օր այսպես շրջելուց հետո կարող եք տեղավորել սառնարանում։ Ես այդպես էլ արել եմ, իհարկե սառցախցիկում եմ իհարկե դա արել։ Հիմա տեսնեմ, մի քանի հատ արել եմ, սև սալորի շատ լավ է ստացվել, հիմա սառցախցիկում է, այսօր սա էլ կանեմ և դեղցերը, քանի դեռ արև կա, և անպայման ձեզ հետ կկիսվեմ։ Իսկ քիչ հետո կպատրաստեմ մի աղցան նիհարողների համար, որովհետև ես էլ ունեմ ավելորդ քաշ և շատ եմ ուզում նիհարել, ձեզ համար կպատրաստեմ մի աղցան, գուցե ձեզանից շատերը այն պատրաստում են, գուցե մի մասը չի պատրաստում, իրոպե պտտեմ իմ կողմը, այսպես գեղեցիկ չի ստացվում, մի վարկյան։ Եվ այսպես շարունակեմ իմ աղցանի թեման, ուրեմն քանի որ ես ինքս էլ ունեմ ավելորդ քաշի խնդիր, ես հիմա սրանից առաջ էլ, որոշ ժամանակ առաջ ուրեմն առողջ ծնունդ էի օգտագործում, ունեի իմ սննդաբանը, որի հետ կապվում էի, որը հետևում էր իմ սննդակարգին, ես գնում էի այդ ուրեմն սննդակարգը, բավական մատչելի ինքը սննդակարգ է, հիանալի սննդաբան աղջիկ է, պարզապես ես հետո չկարողացա պահել, որովհետև մայրիկս հիվանդացավ շատ ծանր COVID հիվանդացավ, 15 օր վերակենդանացման բաժանմունքում պարկեց, շատ ծանր վիճակով, 85% թոքերի ախտահարումով, փառք Աստծո, իսկապես փառք Աստծո, որ Աստված մայրիկից դուրս բերեց այդ վիճակից, և ես չկարողացա այլևս դա ուրեմն հետևել այդ սննդակարգին, և կիսատ մնաց, հիմա նորից սկսել եմ շարունակել, և մի շատ հետաքրքիր աղցան եմ ուրեմն ինձ համար հայտնաբերել, որը դուք կարող եք ուտել օրվա ցանկացած ժամի, նույնիսկ այն ռուսերեն ասված պերեկուսների ժամանակ, երբ ուզում եք ինչ-որ մի բան ուտել և չգիտեք ինչ ուտեք, շատ հագեցնող, ոչ մի գրամ կալորիա չունեցող աղցան է, անպայման պատրաստելուց կկիսվեմ ձեզ հետ։ Առայժմ այսքանը, ես սրանք տեղավորեմ, անցնեմ իմ աղցանի պատրաստմանը, կկիսվեմ ձեզ հետ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ եք, որ միանում եք, որ հետևում եք, շնորհակալ եմ ձեր լայքերի համար, չմոռանաք բաժանորդագրվել, սեղմել զանգակի կոճակը, որպեսզի առաջինը լինեք տեղեկացված։ Դե ինչ, կշարունակեմ քիչ հետո։ Դե ինչ, սիրելիներս, ինչպես եւ խոստացել էի, պատրաստում եմ իմ աղցանը, որը շատ լավ նպաստում է քաշկցելուն, չունի ոչ մի գրամ իր մեջ ուղայնություն, այսինքն ձիթայուղ կամ, չգիտեմ, արևածաղկի ձետ չեն օգտագործում, բոլորը կանաչ գույն են լինելու և ընդամենը օգտագործում ենք մածուն։ Հիմա ձեզ ասեմ դրա համար ինչ է պետք, մեզ հարկավոր է 1000 տերևներ, մեր հայկական ամենասովորական մարոլը,
ինչ ենք անում, առոլ եք գիտեք, արդեն ինչ ենք անում, առոլ եք, կտրատում ենք ես այն նախապես ասել, լվացել եմ, որպիսի այդ պրոցեսը երկար չեն նկար եմ, ուրեմն, կտրատում ենք մարոլը, կարող եք ձերքով կտրատել եսպիսի կանաչ տերևների, իրենք ավելի շատ սիրում են, ուրեմն ձերք դիպչի, կան ավելի շատ դանակ, տեղափոխում ենք այն ամանի մեջ, որտեղ մենք պիտի այն պատրաստենք, մեզ շատ մեծ մարոլ պետ չէ, եթե դուք անում եք մեծ չապաբաժին, կարող եք անել երկու մարոլով, եթե անում եք ուրեմն փոքրիկ չափաբաժին միայն ձեզ համար, մեկն էլ բավարար է, որը որ խոշոր է կտրում ենք, այսպես, եթե ասեմ, որ շատ, այսպես ասած, դիֆիցիտ տերև էր դարձել մեր մարոլը, ես մի քանի օր փնտրել եմ, չեմ գտել, տեղափոխում ենք այստեղ, երկրորդ բաղադրիչը մեզ հարկավոր է վարունգ, ամենասովորական մեր վարունգը, կեղևահանում ենք վարունգը, այսպես, ուրեմն, այսպես, կարող եք վերցնել մեկ վարունգ, կարող եք երկու վարունգ վերցնել, ձեր նախասիրությամբ, ինչպես որ դուք կցանկանաք, ահա, կտրում ենք վերևի մասը, հիմա մյուսն էլ մաքրեմ, որպեսզի արագ կտրատեմ, ես համոզված եմ, որ ձեզանից շատեր այս աղցանը պատրաստել են, ես մի անգամ տեսա մի food court-ում, որտեղ պատրաստել էին, և ինչ շատ դուր եկա, որովհետև ինձ թվաց, որ այն իսկապես շատ դիետիկ է, իսկապես դիետիկ է, և ցանկացած ժամի, հիմա աղբնետ եմ գա, ցանկացած ժամի դուք այն կարող եք ուտել, նույնիսկ գիշերվա ժամը 12-ին, եթե սովածացել եք, որովհետև ինչպես տեսակ ոչ մի գրամ կալորիա չունի իր մեջ, այսպես, նորից տեղափոխում ենք այն ամանի մեջ, որտեղ պատրաստելու են, այսպես, հիմա համոզված եմ, որ իմ մածունը քչություն է անելու, որովհետև ես ջեռոցում դրել եմ հավի ազդրեր և կարտոֆիլ և մարինացնում եմ, ուրեմն մածունով, որովհետև շատ նուրբ է լինում, շատ հիանալի կարմրում է և ավելի եսպես ասված դիետիկ է լինում, այսպես, հաջորդը, չենք նայում չափերին, կտրատում ենք այսպես, ինչպես որ ձեզ հարմար է ինչ չափի, որ դուք սիրում եք, ես սիրում եմ, երբ ատամի տակ զգում եմ վարունգը կամ որևէ աղցանի մեջ եղած բաղադրիչ, այսպես, հիմա, սա մեզ տախտակն այլևս հարկավոր չէ, այստեղ մի փոքր գեղեցիկ մարոլ է մնացել, վերցնում ենք, սա ըստ ճաշակի, սխտորը ըստ ճաշակի, կարող եք սխտորով անել, կարող եք և չանել, ինձ դուր է գալիս մի քիչ սխտոր, դրա համար էլ ես անպայման կանեմ սխտորով, բայց ցանկությունը ձերն է, ինչպես որ կցանկանաք, կարծում եմ այսքանը բավական է, որովհետև շատն էլ չեմ սիրում, անգամ որ ինքը մի փոքրիկ իր համը այսպես, սա կդնենք մի կողմ, վերցնում ենք մեր աղը, մի քիչ աղ ենք անում, բանջարեղենը շատ աղ չի սիրում, վերցնում ենք, հալը ավելացնում ենք մեր մածունը, ես շատ չունեմ մածուն, բայց ինչ էլ որ կա, ինքը բավարար է այս աղցանի համար, որովհետև գիտեք, որ հազարի տերևները մարոլը ջուր է դուրս տալիս, վարունգը նույնպես, դրա համար էլ այսպես ասած շատ հարկավոր չէ, այսքանը
խառնում ենք։ Սա էլ մեր դիետիկ աղցանը, կարող եք պատրաստել, եթե ուտելու եք որևէ խմորային, այսինքն մակարոնեղեն, կարտոֆիլ, նման, ասենք ուտեստներ, ծանր մարսվող և ունեք քաշի հետ խնդիր, այս աղցանը հետը պատրաստում է, տեսակ ինչքան բավարարեց, մի փոքրիկ մածուներ ինձ մոտ շատ չեր, և վերջ։ Սա էլ իմ դիետիկ աղցանը, սիրելիներս, հաճախ պատահում է, երբ ֆիլմ եք դիտում գիշերը, ցանկանում եք արևա ծաղի կամ չգիտեմ միրգ եւ այլն խնդրեմ, կարող եք սա դնել ձեր առջև եւ ուտել, երբեք չեք գիրանա, երբեք չեք փքվի սրանից, սա էլ իմ դիետիկ աղցանը, որը ձեզ խոստացել է, ահա այսպես, ձեզ ցույց տալ, պատրաստեք, փորձեք, գրեք, ձեզ դուր եկավ թե ոչ, իսկապես այն շատ դիետիկ է և շատ համեղ, կարող եք ավելացնել համեմ կամ մաղադանոս, դուք գիտեք, արդեն դա ձեր ըստ ցանկության, ըստ ճաշակի ձեր քինթին, ինչպես որ դուք սիրում եք։ Իսկ ես այսքանով ավարտեմ այս հատվածը, հիմա ձեզ ցույց տամ այնտեղ ինչ է ինձ մոտ կատարվում, մի րոպե, հիմա ցույց կտամ, ահա, սա էլ իմ այսօրվա նախաճաշը, որ մենք պատրաստել ենք, նախաճաշ չէ, սխալ ասեցի, արդեն երեկոյան ընթրիք է, ընթրիքի ժամը, ինչ նախաճաշ, նախաճաշ վաղուց է վերջացել, ավարտվել, սա մեր ընթրիքն է, տեսնում եք, մածունով եմ արել, դրա համար էլ ինքը շատ լավ կարմրում է և շատ նուրբ է ստացվում միսը, սա էլ, չգիտեմ, նորից կմիանամ ձեզ թե ոչ, իմ ուրեմն չիրը թողեցի վաղվա, որովհետև այսօր հաստատ չէի հասցնելու այդ չիրը պատրաստել, արդեն արևն էլ մայր է մտել, մի խոսքով չէի հասցնելու, դրա համար էլ կթողնեմ վաղ առավոտյան շուտ արևածագին, ես շատ շուտ եմ արթնանում, կարթնանամ և կսկսեմ կեղևազրկել սկզբում թերծերը, հետո արդեն գորիզից կհեռացնեմ սև սալորը, հա, իդեպ մոռացա ասել, որ չերի օշարակը, երբ որ եռացնում եք և պտուղները մեջը դնում եք մի քանի, մոտավորապես 20 րոպե կարող եք եռացնել պտուղը օշարակի մեջ և թողնել, որ ինքն իրեն այդպես սառչի, հովանա, ու երևի դա կտևի մի 30 րոպե, այդ դրանից հետո նոր պտուղները հանում և շարում եք սկուտեղի վրա և դնում արևին, շատ արագ, շատ գեղեցիկ, իմ նոր պատրաստվածները ես արդեն սառցախցիկում եմ դրել, երևի հիմա սարել են, դրա համար էլ չեմ ձեզ ցույց տա, բայց այս նոր պատրաստվածները ընթացքը ձեզ ցույց կտամ, երևի թե այսքանով, չգիտեմ, փակեմ իմ վլոգը, կարծ ստացվեց, կարծ է ստացվում, բայց ստացվեց այն ինչ ստացվեց, ես ձեզ մաղթում եմ արևոտ լուսավոր օրեր, չհիվանդանաք, առողջ եղեք, գնացեք դեպի լույս, հավատացեք լույսին, գնացեք դեպի Աստված, որովհետև նա է մեր փրկությունը, զինվեք գիտությամբ, գիտելիքներով, ես արդյոք այսօր այդ մասին ասել եմ, սիրեք ձեզ, ամենակարևորը գնահատեք ձեզ և մի մոռացեք, պահել հայի ոգեղենությունը բարձր, շատ բարձր, սիրում եմ բոլորին, մնացեք բարյավ, ձեզ հետ էր Սետան, սիրով։